Այս տերունական օրտյալ Սուրբ օրվա մեջ գողջունենք բոլորդ, որ հոս ներկա եք եւ բոլոր անոնք, որ ուղագի եթերով գմիանան մեզի Աստվածաշունչեն բաժիմը պիտի գարթամ եւ գհրավիրեմ, որբեսի եթե արկել չունիք, ոտքի գայնիկ, հարկանք Տերոջ խոսքին 145-րդ Սաղմոսեն է, Քեզ պիտի փարսացնեմ, ով իմ Աստվածս, որ թագավոր ես, որ քո անունդ Հավիդյանս Հավիդենից պիտի օրհնեմ, ամեն օր քեզ պիտի օրհնեմ, եւ քո անունդ Հավիդյանս Հավիդենից պիտի քովեմ, մեծ ու խիստ քովելի է դերը, ու անոր մեծությունը անքննելի է, ազգ ազգի պիտի քովե քու գործերդ, եւ քու զորություններդ պիտի պատմե, քու փառքիդ մեծությանը վայելչությունը ու քու հրաշալի գործերդ պիտի զրուցեմ, եւ քու ահավոր գործերդ պիտի խոսին, ու ես քու մեծությունդ պիտի պատմեմ։ Դեր օրհներ Սուրբ խոսքին ընթերցումը միջ ոտքի վրա ենք կշարունակենք պաշտամունքի ընթացքը Քրիստոսի մեջ մեր հայտնեցավ շարականով։ Մեր սիրելի երկնավոր հայրը այս տերունական Սուրբ օրվա մեջ եկած ենք, պատրաստ ենք բաշտելու քեզ, եկած ենք երկրբակելու քեզ, եկած ենք վայելելու քու հայրական ներկայությունդ, եկած ենք որբեսի քեզմով ուրախանանք, երբ աշխարհ դարբեր փածասական նյութերով մեզ հուսահատության կմատնե, աչուցախ կքաշե, եկած ենք, որ քու հայրական սերդ անգամ ևս ճաշակենք, անգամ ևս ըսկանք, գիտակցենք մեր պատկանելիության, թե մենք մեր երկնային հորը հավիդենական Աստծո կպատկանենք, Աստվածը, որ մեզ կսիրե եւ պիտի սիրե, Աստվածը, որ պատրաստ է ամեն բան կատարելու մեր հոգևոր, ֆիզիկական եւ նյութական փառօրության համար,
Անոր համար ցնծությամբ գմոդենանք քու քահուտ ով մեր Աստվածը եւ գուզենք վայելել քու ներգայությունը որ ամեն ներգայութենե քերիվեր է եւ ցանգալի դուր որով դեր մեր մեջ սերը քեզի հանդեպ փոցավարի օրեօր ավելի քեզի սիրենք ավելի քեզ վայելենք եւ ավելի գարենանք քեզմով քոհացած լալ ուստի քեզի գնայինք այստեղունական արավոտուն այն արավոտն է որ թուն ստեղծած ես եւ քու փափակդ է որ ամեն մեկ արինովը ծախու արնված այս օրվա մեջ ուրախանա եւ փարավորե քեզ ուստի ուրախությամբ ցնծությամբ գբադրաստվինք ճաշտելու քեզ շնորհակալություն հայտնելու բոլոր այն դեսանելի եւ անդեսանելի հոգեվոր եւ մարմնավոր օրդություններուն համար որոնցմով մեր ցանկերը այցելեցիր գայցելես եւ պիտի այցելես շնորհակալ ենք ամեն բանի համար շնորհակալ ենք մեր ընտանիքներուն համար հավատագից քույր եղբայրներու համար եկեղեցիներու համար շնորհակալ ենք մեր ասկին համար մինչև ոս բահելուտ համար գաղութենք ով դեր այս երկրի գարավարության կխնդրենք ով դեր որ քալիկ օրերը ավելի որոշ խաղաղ աստվածահաճելի օրերը լան չարը միշտ հանդիմանված լա թե Արցախի մեջ թե հայրենիքի եւ թե սպիրկի դարածքին մեր ասկի մեջ եւ դարբեր ասկերու մեջ քու խաղությունդ որ ամեն մտքեր է թող այդ դիրաբեդե մարդոց մտքերուն եւ սրդերուն վրա քեզի գնայինք ով դեր որովհետեւ քեզ մեզատ մեկը ճունինք որ կարողություն ունի ըսպոփելու մեր դխրության մեր ցավի մեջ ժպիտներ թրոշմելու մեր թեմքերուն վրա անորամար քեզի գտիմենք հավատքով որ թուն անգարելին գարելի ընող Աստված ես կխնդրենք ով դեր որ այս Բաշտամունքի ընթացքը թուն գարավարես թուն առաջնորդես թուն փարավորվիս ամեն մեկ բաժինով եւ մենք միշտ խոնար ամփարունակ յանքերով շարունակենք թե խոսքով եւ թե կորցքով օրինակ լալ ուրիշներու եւ միշտ հաջեցնել քեզ այս բոլորը խնդրելու արժանիք մչունինք կխնդրենք մեր դեղ մերնող եւ մեզ հավիտենական սիրով Դեր Հիսուս Քրիստոսի անվանը փառքին համար որուն վայել է փառք բադիվ եւ զորություն այսօր եւ հավիտյանս ամեն Մինչ ոտքի վրա ենք կշարունակենք մեր բաշտամունքի ընթացքը 612-րդ երգը երգելով 612 Nasz
Փառք Աստծո գրնակ նստիլ, հիմա Վահան եղբայրը Աստվածաշունչեն պիտի գարթա եւ աղոթքով առաջնորդե մեզ, հրամեցեք եղբայր։ Եսայա 9-րդ գլուխ 6-ից 8 համարներ այսպես ասում. Վասնզի մեզի մանուկ մեծնավ, մեզի որդի մը տրվեցավ, եւ իշխանությունը անոր ուսին վրա պիտի լա, ու անոր անունը պիտի կոչվի սկանչելի, խորհրդակից հզոր Աստված, հավիտյանականության հայր, խաղաղության իշխան, Դավիթի աթոռին վրա ու անոր թագավորությանը վրա, անոր իշխանությանը մեծնալուն ու խաղաղությանը սահման չկա, որպեսի հիմագվնե մինչև հավիտյան, իրավունքով ու արդարությունով հաստատե և զորացնե զանիկա, զորաց Տերոջը նախանձը պիտի ընե ասիկա, ամեն։ Տեր Հիսուս, դու իրավի սկանչելի ես, որովհետև քո գործերը սկանչելի են, դու իրավի հզոր Աստված ես և դու զորությունով քո զավակներդ և բոլոր աշխարհքը առաջնորդում ես և դու այն զորություն ունես, որ ամեն ինչը անկարելին կարելի դարձնես, դու հավիտենական Աստվածն ես և մենք քեզի հանձնողը այդ հավիտենականություն ունի և երանելի ենք, մենք դրա համար փառք ենք տալիս և դու խաղաղության իշխան ես և քո խաղաղությունը քո մեջ բնակվողը, քեզի հավատացողը այդ խաղաղություն ունի, որ պետք է վայելե։ Շնորհակալ ենք և ուզում ենք, որ այս նոր տարվա մեջ մեր օրը սկսում ենք, մեր քայլերը դնում ենք, օգնես, որ ինչ որ անցյալից է, սխալ քայլերը վերցնես, մաքրես մեզի, մեր սիրտը միտքը նորոգես, հոգին նորոգես, որպեսզի տեսնենք նոր տարվա մեջ ինչ քայլեր պետք է դնենք, որպեսզի քո տանդ մեջ ծառայենք, ուրիշները դեպի քեզ բերենք, քո խոսքը տարածենք, մեր թերությունները վերացնես և օգնես, որ ապրենք այն կյանքը, որ քեզ վայել լինի։ Պատկամը, պատկամաբերը դու օրհնես Տեր և խնդրում ենք, որ թող այսօր այս պատկամիցը սկսի ամեն մեկիս համար, որ ինչ պետք է լսենք և ինչ գործադրենք մեր կյանքի մեջ այս տարվա մեջ։ Հիսուսի անունով ամեն։ Ժամանակը մեր նվերներուն է, ուր որենք մեր սիրո նվերները պատրաստենք, բայց անոնք որ հոսեն, յետև անգյունը գողով մտրված է, ելելու ադեն գրնակ, եթե նվեր մունիք, կուզեք տալ, գրնակ թնել և մեծաբես կքնահադենք, գսենք ասված օրդն է և հիմա հուրին կնվակե, որպեսի այդ հոգին և պատրաստակամություն ունենանք։ Չեմ գիտեր, թե որքան ուրախ եք, որ Կալիֆորնիա մեջ գաբրիք։ Ամերիկայի մյուս անկյունները աշխարհի դարբեր ցամաքամասերու վրա չրհեղեղ գա, ցուն գա, գարգուտ գա, և մենք քեղեցիկ այս եղանակը գվայելենք։ Առավոտ գանուխ երբ եկա գլենդելը մշուշի մեջ էր։ Քանի ոտք արջև չէիր գրնար դեսնել և ժամը վերջ ամեն ինչ փոխվեցավ։ Փառք ուտանք այս եղանակին համար
երբեմն գփնդրենք նյութը, որուն համար Աստծո փառք տանք։ Եթե իսկապես մեր հոգևոր աչքերը գտեսնեն 1001 արիտներ կա, պատճառներ կա, նյութեր կա, որոնց համար գրնանք եւ պետք է Աստծո փառք տանք։ Մեր հաջորդ երգը 20-րդ երգը բիդլա հենում հավիդենական փազգած։ Դարիմ առաջ այս օրերուն քիչ մը շվարած էինք որպես եկեղեցի նվակողը ունեինք սակայն այդ նվակողը հոգևոր առողջ իմաստով մեզ չեր կոհացներ Եվ մեր այդ փնդրդուքի մեջ ասված մեզի նոր թանգակին քույր մփերավ, որ մեր եկեղեցու շրջանագին ծանոթ էր, եւ անիգա Հուրի Վիսիլյանն է։ Այս արիտով Հուրի շնորհակալություն կուզենք հայտնել քեզի եւ Քուզարայտյանը տարեթարցին արիտով բզդիկ նվեր մունինք քեզի եկեղեցի գողմե ասիգա դերոչմեն ընդունիր եւ որպես երկրի վրա հավատացյալներ մենք պետք է իրար քաչալերենք երբեմն հոգեվոր շրջանակներում մեջ կսեն Ո պետք չէ ասված կքաչալերե, ասված կքնահատե, բայց եթե մենք հոս իրարու չքնահատենք, ով մեզի պիտի քնահատե։ Ուստի մեծապես շնորհակալություն քուս սիրա օժար, հոլորանվեր ծառայության համար, ասված օրտնե աղոթող ենք քեզ համար։
Երկու առիթներ ունենք այսօր, թե նոր դարին եւ թե մեր փրկչին հրաշափար ծնունդը եւ այսօր կհիշադակենք հայկական ծնունդը։ Եվ այս առիթով գուզենք ողջունել մեր ասկի բոլոր զավակները ուր որեն, ուր որ գտնվին, եւ կփարևենք բոլորին ասելով շնորհավոր նոր դարի եւ քալուստը լափարի եւ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ցեզի մեզի մեծ ավետիս։ Իսկապես Աստծո փառք կուտանք, որ շատ հավատացյալներ դարբեր գերբերով ուղագի Facebook-ի միջոցով, քարտերով, հեռախոսազանգերով մեր եկեղեցվո դարբեր ծառայություններուն համար շնորհակալություն կհայտնեն։ Ասելով թե բոլոր ծրագիրներուն մեջ են գործնվին իրենք։ Ասիկա մեզի լսելը քաչալերություն է եւ մեծապես շնորհակալություն կհայտնենք բոլոր անոնք, որ դարբեր գերբեր կգործածեն, որբեսի իրանց երախտագիտությունը շնորհակալությունը հայտնեն։ Դերգամի երեքշաբթի Հովանու ավետարանի սերտողությունը կշարունակենք ժամը 7-ին, չմոռնանք միանալու։ Ուզենք հիշեցնել նաև, որ դերգամի ուրբաթ առավոտ 10:30-ին, երբ քույրերու ժողովը կվերսկսի, բոլոր անոնք, որ մաս կգազմեն, եւ բոլոր անոնք, որ հետաքրքրված են այդ ժողովով, պետք է նոր դասակարգերը ունենան, որբեսի գարենան լավագույն գերբով հետևիլ, կքաչալերենք, որ քույրեր, երբ ուրբաթ առավոտ ժամանակ ունին, միանան ընկերային սրահի մեջ եւ ունենան իրենց հadouk սերտողության եւ աղոթքի բահը։ Այսօր, ինչպես անցյալ գիրագի հայտարարեցինք, առաջին գիրագին է, որ ֆիզիկապես անոնք, որ կփափակին, անոնք, որ առողջ են, առողջ կսկան, քալ դերոջը դունը։ Իրականության մեջ առանց միասին հավաքվելու հոգևորություն չի գրնար ըլլալ, եկեղեցի քոյություն չի գրնար ունենալ, եկեղեցին գփնորոշվի, երբ դարբեր դեղերը քույրեր եղբայրներ գուքան իմի եւ միասին գբաշտեն, գսորվին դերոջ խոսքը եւ նաեւ իրարու յալ գրնան քաչալերությունը լալ սադարել, որբեսի գարենանք հոգևոր կյանքի մեջ աճիլ։ Հիմա այսօր կսկսենք եւ եթե ադուք արգելքներ չլան, այս ցևով դերգամի կշարունակենք։ Դերգամի շաբաթ օր, ինչպես անցյալ գիրագի հայտարարած էինք, առավոտյան ժամը 10-ին, այս եկող շաբաթ ամսուն 9-ին, մենք կպատրաստվենք ունենալու մեր անդամակցության առաջին դասընթացքը։ Դասընթացքը սկսանք հոգապարծության ծիրեններս եւ հիմա ադիգա գընթարցակվի, կքաչալերենք, որ ամեն մեկ քույր եղբայր իր լավագույնն է մասնակցելու, պետք է արձանագրվի եւ եկեղեցու գայքեչին վրա անոր միջոցով գրնակ արձանագրվել կամ եկեղեցու գրասենյակը
զանգելով, որովհետև շատ բաներ կա, որ պիտի սորվենք, իսկապես սորվելիքներ կա, թե ինչ կնշանակի անդամը լալ, իր իրավունքները, իր ազատությունները, եթե անդամ չես, ինչ սահմանափակություններ կունենաս, ինչ օրենքներ կա, եկեղեցական ինչ սկզբունքներ կա, հավատամք կա, մեր եկեղեցին ինչպես կդարբերի ուրիշ եկեղեցիները, այս բոլորը իրենց մանրամասնություններով սորվելու առիթ կա, դեղը սահմանափակ է, կքաջալերենք, որ փափակողներ շտաբին արձանագրվել եւ շաբաթ օր ժամը 10-ին դեսնվենք, ամեն մեկ մասնակցող իր անձնական անդամակցության քիրքը պիտի ունենա։ Եթե որևէ մեկ աղոթքի խնդրանք մը ունի, պետք մը ունի, գրնա եկեղեցու գրասենյակը հեռացայնել, խնդրանքը արձանագրել եւ կամ իր հեռախոսի թիվը տնել եւ գուզենք վստահ եմ, որ շատեր առանց բացառության բոլորս աղոթքի խնդրանքներ ունենք եւ լավ գլա, որպես եկեղեցիմը այդ աղոթքի խնդրանքները դերոջը ներկայացնենք հավատքով, վստահությամբ, թե դերը միշտ պատրաստ է օգնելու, աջակցելու եւ մեր կյանքերում մեջ անգարելին գարելի անելու։ Մինչ ծեր աղոթները գղրգեք մեզի, կխնդրենք, որ դուք մեզի համար աղոթեք, որովհետև եկեղեցվո ծրագիրները առանց ծեր աղոթներուն չեն գրնար հաստատակայլ հարաճանալ։ Ուրեմն, որպես հավատքի ընտանիք, մենք ցեզի համար գաղոթենք, պատրաստ ենք աղոթելու եւ կխնդրենք, որ դուք մեզի համար աղոթեք։ Նոր ծրագիրներ կան այս նոր դարվա մեջ, անոնք պիտի իրականանան եւ ծեր ցերքի գուտանք այդ մասին, այդ ծրագիրներու մասին գաղոթենք եւ դերոջ արաշտյան վստահելով հարաճ կերտանք։ Անցնող դարվան ամիսներու մեծամասնությունը շատերդ ուղագի եթերով դարբեր եկեղեցական ծրագիրներու հետևեցակ եւ շատեր կհետևին որպես հանդիսադես։ Ծրագիրը կվերջանա, ամեն բան մոռացության կդարվի, բայց կխնդրենք, որ ուր որ ես, որ եկեղեցի ծրագիրներուն որ կհետևիս, քիչ ավելի մոդեն հետևիս այն առումով, որ գրնաս նյութական աջակցություն բերել քու պատկանած եկեղեցիդ, որովհետեւ եկեղեցվո ծրագիրներուն համար եղած բոլոր պետքերը լեցված ըլլան։ Ուրեմն կխնդրենք, որ Որևէ եկեղեցի, որ կպատկանիս կամ անոնց ծրագիրներուն կհետևիս, պատրաստ լաս ոչ թե միայն հիանալու ծրագիրներու մասին, այլ պատրաստ լաս դերոջը տված առաջնորդությամբ նեցու կլալ եւ աջակցել նյութական տնտեսական պետքերուն։ Եթե մեր եկեղեցի կապված ես, մեր եկեղեցին ծրագիրը թրած է, որ ուղագի գրնակ on-line նվերներ հասցնել եկեղեցին, իսկապես այդ բոլորը երբ կգադարենք ուրախություն է,
որովհետև այդ ցույց կտա, թե հոգևորապես աճում կա։ Հոգևոր բաները, Աստվածաշունչի ճշմարտությունները սկսած ենք սորվել, սկսած ենք հասկանալ։ Եք լսելը մեկ բան է, կործատրելը ցույց կտա, որ մեր լսածները, մեր գարտացածները դեղ կդան մեր կյանքերում մեջ։ Ասոնք են մեր ծանուցումները, հիմա կպատրաստվենք Տերոջը խոսքին, ուստի կհրավիրեմ, որ ծեր Աստվածաշունչերը բանակ, Գողոսացիս, Colossians, Գողոսացիս առաջին գլուխ, Դասնինը և 20 համարները պիտի գարտամ, Գողոսացիս առաջին գլուխ, 19 և 20 Վասնզի հայրը հաջեցավ Աստվածության փորոր լեցունությունը անոր մեջ փնագի և անով ամենը հաշտեցնե իրեն հետ, խաղություն ընելով անոր խաչին վրա եղած թափած արինովը, թե երկրի վրա և թե երկնքի մեջ եղողները։ Դերորդներ սու խոսքին ընթերցումը գհարցնեմ, ինչ է ծնունդը, երբ գմոդենաս Հիսուսի ծննդյան օրվան և գամ այդ օրվան մեջ ես, ինչ իմաստ ունի քեզի համար Հիսուսի ծնունդը, ինչ պատկամ գարնես անոր ծնունդեն։ Գիտենք, մարդոց մեջ ընդհանրացած է, որ քանի որ դոնական օր է, քանի որ ծնունդ է, պետք է գերուխումի սեղաններ ունենանք։ Թեև ժահրի ժամանակաշրջանի մեջ գաբրինք, երբ արդոնված չէ միադեղ հավաքվիլ, սակայն մենք հայերս շատ գոչկված, շատ օրենքի հնազանդելու պատրաստակամ չենք և գուզենք ընել այն ինչ որ գուզենք, սակայն ամեն դարվա պես չգան փարավոր ջաշկերույթներ, չգան բարահանտեսներ, որովհետև շատերու կյանքը նույնիսկ ծնունդի օրերը կփնորոշվին, երբ այդ գործունեությունները կան և այդ գործունեություններուն կմասնակցին։ Ինչ է ծնունդի պատկամը։ Ծնունդը իր մեջ շատ պատկամներ ունի։ Պատկամներ, որոնք կխոսին փրկության մասին, խաղության, երկնային զորքերու, Նազարեթի, Փեթլեհեմի, մոքերու, հովիվներու, հրեշտակներու, ոչխարներու, անասուններու, Մեսիայի, երկեցողության, Մարիամի, Հոսեփի, Մսուրի, Հերովտեսի, անասուններու, նվերներու, քիշերվա, լույսի, դեղ չգա, ուրիշ ճամփամը, Էմանուել,
եւ այլ պատկամներ կան ծնունդի թեփքի մեջ։ Սակայն ծնունդի գետրոնական պատկամը խաղաղությունն է։ Խաղաղություն, որուն աշխարհ այնքան պետք ունի, անհատներ եւ ընտանիքներ պետք ունին խաղաղության, ազգեր եւ ժողովուրդներ, հատկապես մենք, մեր Արցախը, հայրենիքը եւ սպիրկը մենք պետք ունենք խաղաղության։ Սակայն զգուշ խաղաղությունը թյուրությամբ եւ աժան գերբով չկար մեզի, չենք կրնար ունենալ։ Աստվածաշունչը գխոսի, թե առանց խաղաղության իշխանի խաղաղություն չկա։ Հոգ նախագահներ, հոգ երկիրներ, ինչ համացայնություններ կգնքեն, ինչ ստորագրություններ գտնեն թուղթի վրա, մնայուն խաղաղություն չեն կրնար ունենալ բացարձակապես։ Եսայի մարգարեն Հիսուսի ծնունդեն մոտավորապես 800 տարիներ առաջ մարգարեացավ, թե ան խաղաղության իշխան է։ Անոր ծննդյան ժամանակ ալ երկնային զորքերը ավետեցին երկրի վրա խաղաղություն։ Օր աշխարհի դարբեր անգույններու մեջ մարդիկ խաղաղություն կփնտրեն, բայց խաղաղությունը անհասանելի է, չեն կրնար ունենալ։ Սակայն դեղին է, որ ամեն մեկս ուր որենք, հարցնենք, ուրգե պիտի կա այս խաղաղությունը եւ ինչպես պիտի ըլլա։ Խաղաղությունը ունի խիստ կենսական նախապայման։ Գիտեք ինչ է խաղաղության նախապայմանը։ Հաշտություն։ Առանց հաշտության խաղաղություն չի կրնար ըլլալ։ Որքանալ մարդիկ չանքեր թափեն, երբ հաշտություն չգա, խաղաղություն չգա։ Նախ հաշտություն, ետքը խաղաղություն։ Ինչ է խաղաղությունը, եթե ոչ հաշտության բդուղը, որքան կարևոր է։ Անշուշտ կենսական է, որ նախ հաշտություն Աստծո հետ։ Մարդիկ իրար հետ հաշտություն չեն կրնար ունենալ, եթե չեն հաշտված Աստծո հետ։ Աստծո հետ հաշտությունը գմղե, գարաշնորթե, պատրաստակամություն կշնորհե, որբեսի շուրջիններուդ հետ հաշտվիս, որովհետև անհաշտ եղողը գաբացուցե, թե անհաշտ է Աստծո հետ։ Գարտացված բաժինի մեջ կսե հայրը հաջեցավ, որ այս լեցունությունը իր որդին Հիսուս Քրիստոսի դա, Քրիստոսի մեջ երևնա այդ լեցունությունը։ Եվ երկրորդ կարևոր բառը, որ նույն համարը գհուշե մեզի, փնագիլն է։ Հայրը հաջեցավ։ Այս լեցունությունը կնշանակե, որ ամբողջ լման, փամը ամբողջական եւ
մոտավորապես 8 անգամներ կործածված են այս գողոսացիներու քրքի մեջ։ Փնագի բարը նույնքան կարևոր է։ Փնագիլը ցույց կտա մշտնչենավորապես հոնլալ։ Ասիգա չնշանակեր, որ նախաբես այս լեցունությունը չգար վերջը դրվեցավ, այլ իր անցին ամփաժան մեկ մասներ։ Ասված իր լեցունությունը ստեղծվածիմը մարդումը չդար, չդված, բայց հոր Աստծո հաճույքն է, որ այս լեցունությունը Քրիստոսի մեջ լա։ Եվ այս լեցունությունը գաբացուցե, որ Հիսուս Քրիստոս Աստված է։ Հովաննու 1:16 գսե, եւ իր լեցունութենեն մենք ամեն շնորհք արինք շնորհքի դեղ։ Որովհետև Հիսուս Քրիստոս Աստված է, ան կարող է ընել փամը, որ մարդը չգրնար ընել, հաշտություն փերել գործված մեղավորին եւ Սուրբ Աստծո միջև։ Երբ Աստվածաշունչի պատմության գնայինք, առաջին մարդն ու գինը մեղ գործեցին։ Մեղ գործելով ցևով բادرազմ հրճագեցին Աստծո թեմ։ Բայց Աստված բادرազմ չհրճագեց անոնց թեմ, այլ փնտրեց իրենց եւ իրենց մեղքին համար ծածկոց պատրաստեց, որբեսի անոնց մեղքերը ծածկված լան։ Մեկը մարդը գրնա շատ գիրտ անձնավորություն ըլալ, գրնա շատ բարեխիղճ մեկը ըլալ, գրնա փարոյականով բարձր անձնավորություն ըլալ, անգերձ ըլալ, նույնիսկ գրնա գրոնասեր ըլալ, բայց դագավին դվյալ անձերը Աստծո հետ բادرազմի մեջ են։ Եթե հաշտություն պիտի լա մարդուն եւ Աստծո միջև, գիտեք ով է նախացերնողը։ Աստված է։ Աստված ինք բարձ հստակ կերպով միշտ առաջին քայլը առնողը ինքն է։ Այս հաշտությունը մարդեղությամբ չեղավ։ Այս հաշտությունը Հիսուսի երկրի վրա ապրած օրերուն օրինագելի կյանքով չեղավ։ Այս հաշտությունը միայն ու միայն իրականացավ, երբ անիգա Քողգոթայի վրա իր արյունը թափեց։ Այսինքն իր մահովը խաղաղություն եւ հաշտություն բերավ։ Հաջեցավ կնշանակե ոչ թե միայն սիրով գամեցավ, այլ նաեւ առաջին քայլը արավ, գադարեց փամը, երբ թիմացինը անդարբեր էր։ Հռոմեացիս 5:8 գսե, սակայն Աստված իր սերը հայտնեց, երբ դագավին մեղավոր էինք։ Կտեսնեք, մարդ արարածին կողմե փամը չկա։ Մարդը մերած, ինգած վիճակ ունի եւ Աստված առաջին քայլը գարնե եւ գփնդրե մարդուն եւ գուզե մարդուն փրկել։
Ուրեմն Աստված է որ կհաշտեցնե իր մեթուրս մնայուն եւ վստահելի հաշտություն չկա։ Երբեմն գխորինք, որ այս ավետարանի պատգամը մեզի համար է։ Այս ավետարանի պատգամը մեզ մեթուրս փոլորին համար է։ Առանց բացառության փոլոր մարդոց համար է։ Տարբեր խոսքով դիեզերական է, որովհետև գսե 20-րդ համարը ամենը հաշտեցնե իր հետ։ Ամենը գծածկե փոլոր մարդկությունը, այսինքն հայը, արաբը, ռուսը, չինացին, ֆրանսացին, թե կաթոլիկը, թե առաքելականը, թե ավետարանականը, նույնիսկ թուրքը, ազերին, հրյան, երբ ամենքը գսե ամենը գփովանտակվի, դերոջը ծրագիրն է, որ հաշտեցնե։ Հաշտությամբ մարդիկ ունենան այն խաղաղությունը, մշտական խաղաղությունը, որ ամեն մտքևեր է։ Ուրեմն չկա ազգը, չկա ժողովուրդը, չկա անհատը, որ այս ամենը բարին մեջ չփովանտակվի, առանց բացառության գհաշտեցնե քեզ եւ զիս իր հետ եւ ապա իրարու հետ։ Եթե պատկամը գա, ծնունդի պատկամը, ամենեն էական եւ գենսական պատկամը հաշտությունն է։ Եթե հաշտություն չկա, նվերները ինչ իմաստ ունին։ Եթե հաշտություն չկա, լույսերը, երգեցողությունը ինչ իմաստ ունին։ Հաշտությունը կգազմե հիմքը Աստծո գադարած ըսկանչելի կործին։ Անշուշտ, երբ մեր չորս կողմը գնայինք սուտ վարդապետներ կան, եղած են և գլան, և գփորձեն և գներգացնեն հաշտությունը, որ ամփոխջական չէ, որ մնայուն չէ, որ իսկական չէ, մարդոց քաղաքական կամ եկեղեցական առաջնորդներու ներկայացուցածը շինձու է, արվեստական է, մարդկային է և ոչ աստվածային և մնայուն։ Վստահաբար երկնքի հրեշտակները չէին գրնար մարդուն մոդեցնել Աստծո։ Որքան հաջող մարդիկ կան, հայորդիներ կան, որոնք հրեշտակներ կբաշտեն, և այդ սխալ է։ Միակ պաշտամունքի առարգան երրորդությունն է, անգեթուրս մեգումը բաշտելու ազատությունը իրավունքը չունենք, որովհետև սխալ ուղղություններով կհառաջանանք։ Երկնքի հրեշտակները չէին գրնար հաշտեցնել, չէին գրնար մարդուն մոդեցնել Աստծո։ Եվ այս հաշտությունը գնդկրգե ամբողջ դիեզերքը։ Եվ գարտացված համարը գսե երկնքի մեջ և երկրի վրա։ Բոլորը հաշտեցնե։ Սակայն հաշտությունը քինը ունի։ Ինչպես ամեն ապրանք, երբ երթաս շուգա, խանութ, արևդուր ընելու, ամեն մեկ ապրանք քինը ունի, քինը կվճարես և վճարել էդ ետք այդ ապրանքը
քու սեփականությունդ գլա։ Ուրեմն առանց քինը վճարելու հաշտություն քոյություն չունի։ Հաշտությունը գենթատրե շատ մեծ զոհողություն։ Հաշտությունը գենթատրե քրդինք։ Հաշտությունը նաև գենթատրե արյուն։ Գիտեք Աստծո համար որքան թյուրին էր մարդը ստեղծելը։ Ապ մոհող արավ, քիչ մնալ շունչ փչեց։ Եվ մարդը ստեղծվեցավ։ Բայց մարդուն վերածնունդը շատ ավելի մեծ քին արժեց։ Մեծ քին վճարվեցավ։ Ուրեմն թեթևի մի առներ վերստին ծնունդդ։ Վերստին ծնունդդ իրականացնելու համար Աստված ամեն բան հանցն արավ եւ պատրաստ եղավ զոհելու իր միածինը։ Եվ ասիկա թեթև բանը չէ, հաշտության քինը, հաշտություն մարդու եւ Աստծո միջև քինը արյունն է եւ առանց այդ արյունին հաշտություն չկա։ Եվ այդ քինը վճարելու համար հոժարեցավ Հիսուս աշխարհ գալու, ապրելու այս մեղանչական աշխարհի վրա եւ օրմնալ խաչին վրա իր արյունը թափելու։ Ահա այսօր գսեն հաշտություն։ Իրական, մնայուն, ամփոխջական հաշտությունը։ Երբեմն այս հաշտության վրա մենք կգասկածենք, թե այսօր ձուր նայված մը ունեցա, սխալ քայլ մը արի, ուրեմն ես այլևս հաշտված չեմ եւ երկինք պիտի չերթամ։ Այս քինը միանգամն միշտ վճարված է։ Քու փրկությանդ քինը Հիսուս Քրիստոսի արյունն էր։ Եվ անիգա մնայուն հաշտություն է, մնայուն խաղաղություն է եւ քեզի ինձի գուտա մնայուն վիճակը, որ ոչ մեկ բան գրնա արկել կլալ այստեղ մինչև երկինք մեր ճամփորդության ընթացքին։ Տարբեր խոսքով, որպես հավատացյալներ ապահովության մեջ ենք։ Ասիկա գենսական է մեր հավատքին համար։ Եթե ոչ կդադանինք, աչուցախ կթեքերինք, եղեքի մբես աչուցախ կջոջվինք, բայց հոգևոր կյանքը հաստատակամ քալվածք մնե, որ ամեն մեկս ունենալու ենք, եւ մեր շուրջինները, երբ մեզի գտիդեն, չսեն, թե այն ինչ տեսակ հավատք է, օրմա այսպես կաբրի, օրմա այդպես, օրմա այսպես կհավատա, օրմա այնպես։ Ես մարդոց ըսածներով պետք չէ ապրիմ, այլ պետք է ապրիմ Աստվածաշունչի ճշմարտությամբ։ Այդ է գերբը։ Երբ քինը վճարված է, հիմա կմնա այս հաշտության արդյունքը։ Ինչ արդյունք ունի։ Հաշտությունը ցայտ աղբյուրն է մույս բոլոր օրդություններուն եւ մույս բոլոր առաքինություններուն։ Ամեն բան կսկսի հաշտությամբ։ Մեկ խոսքով մարդը հաշտվելով կփրկվի, փրկվելով խաղաղություն կունենա։
հիմնականը հաշտությունն է։ Եթե Հիսուս Քրիստոս միայն մարդ է, կամ Աստուծմե փխած փամն է, չգրնար մարդուն հաշտեցնել Աստծո հետ։ Միակ իրավարարը, որ գրնա մարդն ու Աստված միասին բերել, այն անձն է, որ ինք միևնույն ադեն թե Աստված է և թե մարդ։ Ուրեմն քաջորեն գրնան գսել, թե միայն ու միայն հաշտությամբ գրնանք խաղաղություն ունենալ։ Հրեշտակին պատկամը երկրի վրա խաղաղություն, մարդոց մեջ հաջություն, հաշտություն։ Դեր օրհնե բոլորս արադաբես։ Մեր վերջին երգը Բիդիլլա 636-րդ երգը, 636, ծննդյան, ալելույան։ Մեր դերը գփարավորենք քեզ, շնորհակալ ենք որդուն եկար այս աշխարհը հոժարեցար ծնել, հոժարեցար քալել երկրի վրա, հոժարեցար խաչին մահովը մեռնել, որովհետեւ հաշտությունը իրականացնես։ Ամեն բան հաշտության հետ առնչված է։ Դեր գաղութենք, որ մեր կյանքերը այնպես կառավարես, որ մենք քեզի հետ, ամեն բանի առաջ քեզի հետ հաշտված լանք։ Եվ այդ հաշտության կյանքը անշուշտ պիտի դարածվի մեր չորստին։ Քեզի գնայինք, քեզի գուսանք, քեզի գաբավինինք, որ այս նոր դարվան ամեն մեկ օրը քու առաջնորդությունովդ բահես, հայթայթես մեր հոգևոր և մարմնավոր պետքերը և մեզի ամեն օր սորվեցնես երկնքի ճամփան քալելը։ Քեզի գնայինք, որտև թուն միակ ճշմարիտ Աստվածն ես։
Շնորհ որ այս պատկամը մեզի հետ տանենք եւ գարենանք այս պատկամի լույսին տակ աբրող քույրեր եղբայրները լալ օրտնե մեզ բահե հավատարիմ քու սիրույթ մեջ Հիսուսի անունով ամեն Փարափանքյան երկով եւ օրտության աղոթքով այս պաշտամունքի ընթացքը գավարդենք Եվ հիմա դեր օրտնե մեզ և բահե մեզ, դերը իր երեսը վերցնե մեր վրա և որմի մեզի, դերը իր թեմքը բայձարացնե մեր վրա և խաղաղություն շնորհե մեզի, և հիմա մեր դեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը և Սուրբ Հոգվույն քաղցր հաղորդակցությունը մեզի և մերիններուն հետ լա, ուր որեն մեր ասկի զավակները Հիսուսի անունով Ամեն Սիրելներ ուրախ եղանք, որ այս առավոտ այս պաշտամունքի միացանք, աղոթենք ցեզի համար, որ դերը ցեզ բահե, գսեմ առողջ մնացեք, Հիսուսով ապրեցեք եւ դերը գամի եկող գիրագի ժամը 11-ին, երբ առողջությունդ կներե, կուզենք թեմքը տեսնել Մինչ այդ դերն ընծես